Իսկ 27 կիլոմետր ճանապարհ երեստը քանի տարի է տարել ամասսակ, այնքան ասել ենք, արդեն մեր լիզվի մեջ լատոկնյան գել էլ խոսալու բան չկա։ Թումանյան խոշորացված համայնքի Աթան, Ահնիձոր, Լորուտ, Շամոտ, Մարտ և Քարինչ բնակավայրերն իրար միացնող 27 կիլոմետր հանրապետական նշանակության ճանապարհի հիմնանորոգման հարցը լուծելու ակնկալիքով վերոհիշյալ գյուղերի բնակիչները որոշել են վաղը բողոքի ակցիա իրականացնել։ Այստեղ հիմնական հարցը գիտեք ինչ մնա։ Եթե մեր այս 20-ականի կիլոմետր ճամփեն մի տարի գծեն 20 թիվը, մի տարի գծեն 21 թիվը, մի տարի գծեն, հիմա ասեն նոր 26 թիվին է իրականանալու։ Ախպեր ջան, ես մի բանի համաձայն եմ։ Թողան մարդիկ իր հետ գնանք, եթե Հայաստանը մեր ճամփից ված ճամփը առաջ դառնա սարկինք։ Թե էգոիստն ենք, ոնց երթեմի հավատակ, որ էգոիստ չենք։ Ճանապարհի հարցն ամեն տարի հետաձգվում է, իսկ գյուղացիներն արդեն սպասել չեն կարող, համբերության բաժակը լցվել է։ Ամեն տարի խափում են, վաղը համայնքներով պետք է ավարտվեն, գնանք մեր հարցը բարձրացնենք։ Որտեղ եք գնալու, մարզպետարան։ Միջև վեր մարզպետարան, եթե մեր հարցը չբավարարեն, ամեն տեղ էլ գնալու։ Խճապատ ճանապարհից սելավաջրերն ամեն տարի քշում են խիճն ու լիցքավորված հողի շերտը։ Մասնակի հարթեցումով արդեն հարցը գոնե ժամանակավոր լուծել չի լինում, ասում են Թումանյանի համայնքապետարանում, հույսով սպասում, մանավանդ որ այս անգամ ճանապարհի նորոգման խոստումը հնչել է երկրի նախագահի կողմից։ Ըստ մեր իմ տվյալների, մյուս տարվանից կարծեմ ծրագրի մեջ համտնելու թենց հախոսակցությունը գնում, հետո նախագահներ հանդիման ժամանակ օրեկել էր Անիզոր, այն ժամանակ ինքը խոստացավ, որ կմտածենք այս ուղությամբ, նենց որ հույս ունենք, որ մյուս տարի այդ ճանապարհները կվերանորոգվի։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։